Davidin Usurenin սիրով հյուրընկալել եւ խոհանոցում հայտնվելու պատրաստակամությունը հայտնել Kiss FM ռադիոկայանի տնօրեն Ռուզաննա Շահինյանը։ Ռուզա, հետաքրքիր է, չէ՞, միկրոֆոններս դուրս։ Չդիմակա։ Այ, հետաքրքիր եւ խորհրդավոր։ Մենք պատրաստելու ենք պամիդորով ձվածեղ, լոլիկով ձվածեղ։ Ընդամենը։ Ընդամենը։ Այ, դու մտածում ես, որ ընդամենը, բայց ինքը չի լինի ընդամենը։ Բայց միևնույն ժամանակ մտահոգիչ։ Լավ խոհարար եք։ Ոչ, ես շատ վատ խոհարար եմ, շատ անտահան ու անիմաստ։ Ձուն, տնական։ Այս սա առավոտը ածել են, տեսեք հենա ինքը, ին հավիտ։ Այս պահին ածում։ Այո, ես սա կվերցնեմ արդեն։ Պատրաստելու հետ միաժամանակ։ Պամիդոր, ձուն։ Լոլիկ։ Լոլիկ հավիտ։ Հավիտ, այո։ Քաղցած սպասում են, դիտեք, երկու շաբթի, ժամը 22-ին, կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ասկալ Ուայթ ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Լիմի Լեպո։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Մուժիկու նուժը նստայեշի ուժմ։ Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։